Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Պաշտպանության նախարարությունից հայտում են, որ դեկտեմբերի 23-ին ժամը 3:15-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրացքային զինատեսակներից գրակ են բացել վերին շորժայի ուղությամբ տեղակայված հայկական դիրքերի վրա։ Հակառակորդի գրակը լրացվել է, օգտագործվել է նաև ականանետ, հայկական կողմը կորուստներ չունի։ 12-րդ օրն է Արցախի շրջափակման մեջ ադրբեջանական գործողությունների հետևանքով Արցախի 120 000 բնակիչ շարունակում է մնալ հումանիտար ճգնաժամի մեջ։ Տրանսպորտային ամբողջական շրջափակումը սպառնում է ՍՆԴ-ի դեղորայքի և վառելիքի պակասով։ Դեկտեմբերի 20-ից 21-ը Ջերմուկում Հայաստանի արտաքին գործերի նախարարի գլխավորությամբ տեղի ունեցել Հայաստանի դիվանագիտական ներկայացուցիչների ղեկավարների աշխատանքային քննարկումը, միջոցառման մասնակիցների հետ հանդիպել է նաև Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը անդրադարձել է Հայաստանի արտաքին քաղաքական առաջնահերթություններին, մարտահրավերներին, դրանց դիմագրավելու հնարավորություններին, խոսել առկա պայմաններում դիվանագետներից ունեցած ակնկալիքների մասին։ Արարատ Միրզոյանի գլխավորությամբ դիվանագետները քննարկել են Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի հանգուցալուծման, Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի արգելափակման, սահմանային անվտանգության և սահմանազատման, ինչպես նաև արտաքին քաղաքական առաջնահերթություններին վերաբերող այլ հարցեր։ Արցախի Հանրապետության նախագահ Հարայք Հարությունյանը երեկ ընդունել է Արցախի ազգային ժողովում ներկայացված քաղաքական ուժերի ներկայացուցիչներին։ Ներկայացվել են հանրության հետ կայացած հանդիպումներում հնչած մտահոգությունները եւ առաջարկությունները, քննարկվել են պետական մարմինների եւ քաղաքական ուժերի հիմնական հանելիքների դիրքորոշումների հստակեցման հետ կապված հարցեր։ Այսօր Մոսկվայում հանդիպում են Ռուսաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներ Սերգեյ Լավրովն ու Ջեյհուն Բայրամովը։ Սպասվում է, որ նախարարները կքննարկեն Բաքվի եւ Երևանի միջև հարաբերությունները։ Այսօր նախատեսված էր Երակոմ հանդիպում նաեւ Հայաստանի արտգործնախարարի մասնակցությամբ, սակայն հայկական կողմը խնդրել է հետաձգել Երակոմ հանդիպումը, ընդգծելով, որ այս պահին արտաքին գործերի նախարար Միրզոյանի առաջնահերթությունը Լաչինի միջանցքի անխոչնդոտ վերագործարկման եւ Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի արդյունքում ստեղծված խնդիրների հասցեավորումն է։ Իսկ Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախարարների երեկ տեղի ունեցած հեռախոսազրույցում Լավրովը ընդգծել է Երակոմ հայտարարությունների համաձայն Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջև Լաչինի միջանցքով անխոչնդոտ կապի խստիվ ապահովման անհրաժեշտությունը։ Խորհրդարանը այսօր արտահերթ նիստում երկրորդ ընթերցմամբ քննարկել է եկամուտների համընդհանուր հայտարարագրման համակարգի ներդրման նախագիծը։ Ֆինանսների նախարարի տեղակալարման Փողոսյանը հայտնել է, որ առաջինից երկրորդ ընթերցում ընկած ժամանակահատվածում մի շարք փոփոխություններ են կատարվել։ Պայմանականորեն 3 խմբերի կարելի է բաժանել այս փոփոխությունը։ Առաջին փուլը վերաբերում է առաջին խումբը առաջարկությունների վերաբերում է գրման համակարգի ներդրման փուլերին եւ ըստ այդմ հայտարարությունների շրջանակին։ Այս առնչությամբ առաջարկվել է, որպեսզի հայտարարությունների շրջանակից առհասարակ դուրս բերվեն անչափահաս անձինք, եւ 3 խումբ անձանց համար նախատեսվել է հայտարարգրման առաջին տարի սահմանել ոչ թե 2023 թվականը, այլ 2 տարի ավելի ուշ, 2025 թվականը։ Այդ անձինք են արտագնա աշխատանքից եկամուտ ստացող մեր ռեզիդենտ քաղաքացիները, հիպոթեկային վարկի սպասարկման տոկոսների չափով եկամտային հարկի վերադարձ ստացող մեր քաղաքացիները եւ նոտարները։ Փոփոխությունների երկրորդ խումբը վերաբերում է պատասխանատվությանը։ Այստեղ նույնպես կարևոր վերանայումներ են կատարվել։ Նախ ներդրվել է նախազգուշացման ինստիտուտը, ինչու, որովհետեւ մի կողմից կարևորվել է անձին պատշաճ տեղեկացման հանգամանքը եւ նախազգուշացումը ըստ էության կարող է նաեւ այդ խնդիրը լուծել, եւ երկրորդ, կարծում ենք, որ համակարգի ներդրման սկզբնական փուլում մենք ոչ թե պետք է ապավինենք կոշտ վարչարական լուծումներին, այլ մեր իրազեկման, ուսուցման, ծանուցման գործիքակազմին, եւ այս առումով պատասխանատվությունը խորհրդանշական ըստ էության բնույթ կարող է ունենալ, եւ այս տրամաբանությամբ նաեւ նախագծով նախատեսված պատասխանատվության միջոցներն են էականորեն նվազեցվել, այն տրամաբանությամբ, որ հայտարարությունները բաժանվել են 2 խմբերի՝ բիզնեսի հետ որոշակի առնչություն ունեցող հայտարարություններ եւ ըստ այդմ անձինք, որոնց շուրջ այլ հավասար պայմաններում
aveli mete riscă că rovin generațiile ev islandzin. Cam apătas xanabar. Iete arăcii xambi anzan samar naxate svele. Hisun hazard jam apătas xanat vutun. Ai taragide sanvas carcov ev jam ketrim chiner caasnelu hamar. Apa iecrot xambi hamar volong mer ca caasneli himna can masnen. Xortam chakan hin hazard jam apătas xanat vutun naxate svele ev. Ai apătas xanat jam josne kidare lut seto evas ieres noia jam ketum parta vutunu chikatarelu hamar. Նախատեսվում է այս պատասխանության միջոցները կրկնապատկել։ Ասկան մեր այնակիցները, ովքեր Հայաստանի Հանրապետությունում չեն կարողանում աշխատանք գտնել, ստիպված վերցնում են ձեռքը պանդուխտի ցուպը և գնում են դուրս։ Անտեղ աշխատում են, ապրում են մեղմ ասած ոչ բարեկեցիկ կյանքով, կոպեկ-կոպեկ աշխատում են, փողը փոխանցում են ստեղ, հիմա մենք պահանջում ենք, կառավարությունը պահանջում է, որ իրանք հայտարարագրեն իրենց եկամուտները։ Այսօր կհայտարարեն, վաղը դրանից կօգտվեն և կհարկեն։ Նմանապես տիկնայք և պարոնայք, դուք ուզում եք հարկել այն մարդկանց, ովքեր ում եկամուտի հիմնական կամ միակ աղբյուրը դրսից եկած տրանսֆերներն են, փոխանցումներն են։ Այսօր ի՞նչ եք ասում, ասում եք մարդու հորեղբորը, հորեղբայրն ապրում է Ամերիկայում կամ Աստրախանում կամ չգիտեմ էլի որտեղ, փող է փոխանցում, դրա մասին հայտարարագրի։ Պարզ է, չէ՞, որ դա կառավարությունը չի անում զուտ հետաքրքրասիրությունը բավարարելու համար, դա արվում է մի պարզ նպատակով, վաղ այդ մարդկանց հարկելու համար, այսօր տեղեկություն, վաղը հարկել, և նմանապես բավականին լուրջ մտահոգություն առնվազն առաջացնում է գյուղատնտեսության հարկում, այսքան բոլորը հայտարարագիր են ներկայացնելու, ներառյալ նրանք, ովքեր չարչարվում, տանջվում օրը 20 ժամ սեզոնին իհարկե, կոպեկներ են աշխատում և էլի պետք է ներկայացնեն իրենց հայտարարագիրը հաջորդ օրը ինչ-որ մի պային հարկվելու պերսպեկտիվայով։ Եկամուտների հայտարարագրման համակարգով խոպանչիները չեն հարկվելու, իսկ ովքեր դրսից եկամուտներ են ստանում, կլինեն դրսում աշխատողներ շինարարության կամ այլ ոլորտներում, կլինեն Հայաստանում ֆրիլանսով աշխատող ծրագրավորողներ, մինչև 1 միլիոն դրամ եկամուտի դեպքում ստիպված չեն լինի ոչ տեղեկանք ներկայացնել, ոչ էլ դրա համար լրացուցիչ հարկեր վճարել։ Շնորհակալություն։ Գյուղատնտեսության հարկման մասին խոսք իրատեսական ծրագիր նախաձեռնություն չի կարող լինել այն պարագայում, երբ ապրանքային արտադրության բարձր աստիճան չունենք, երբ գյուղատնտեսության ոլորտում հաշվառման խնդիրներ ունենք լուծելու, երբ այստեղից մի քանի առիթով հայտարարել ենք, որ այս նախաձեռնությամբ որևէ չհարկվող եկամուտ չի նախատեսվում դարձնել հարկվող, որևէ հարկվող եկամտի դրույքաչափ չի նախատեսվում բարձրացնել, այս պարագայում ես կարծում եմ, որ մենք ավելի մասնագիտական ու ավելի կարևոր հարցերի վրա պետք է մեր ուշադրությունը դարձնենք և ոչ թե ուղղակի տենց կանխատեսել հնարավոր պլաններ կամ նախաձեռնություններ։ Առաջկայում կստեղծվի ինդուստրիալ կոմիտե, որը վերահսկողություն կիրականացնի հեռուստաընկերությունների վարկանշային չափումների ոլորտում, այս նպատակով օրինագիծ է մշակվել, որի շուրջ քննարկում էր կազմակերպվել խորհրդարանում։ Հեռուստատեսային դաշտում նոր խաղի կանոններ կսահմանվեն ու այդ կանոնները կամրագրվեն օրենքով ու իրավական ուժ կստանան։ Ինչի մասին է խոսքը։ Ամիսներ առաջ Հայաստանում հեռուստատեսային լսարանի չափումներով զբաղվող Միակ Ատմոսֆեր Արմենիա ընկերությունում Մեդիա Հաուս Արմենիա ընկերության պատվերով իրականացվեց միջազգային աուդիտ։ Միջազգային աուդիտորական ընկերությունը իր մասնագիտական ուսումնասիրությունների արդյունքում հայտարարեց Ատմոսֆեր Արմենիայի համակարգը չի համապատասխանում միջազգային չափանիշներին։ Այն հիմնովին թերի է և անհնար է հիմնվել նրա տրամադրած չափումների վրա որպես շուկայական արժույթի։ Այսինքն ստացվում է, որ տարիներ շարունակ հեռուստարտադրանքի վարկանիշային չափումները ճշգրիտ չեն իրականացվել, հետևաբար գովազդային բյուջեի բաշխվածությունն էլ մեղմ ասած անարդար է կատարվել։ Իրականացվել է ոչ հավաստի տվյալների հիման վրա, որովհետև հեռուստատեսության ոլորտում վարկանիշի ձևավորումը, ինչպես նաև հեռարձակման գովազդային շուկայում գնագոյացումը իրականացվում է հեռարձակողների, առանձին տեսալսողական հաղորդումների և տեսալսողական ծրագրերի չափումների միջոցով։ Եվ հիմա, որպեսի արդարությունը վերականգնվի և գովազդային շուկան էլ հիմնվի իրական վարկանիշային տվյալների վրա, առաջիկայում հնարավորինս սեղմ ժամկետներում կստեղծվի ինդուստրիալ կոմիտե, որը նոր մրցույթ կհայտարարի, կընտրի վարկանիշային չափումներ իրականացնող նոր ընկերություն ու ամենակարևորը կվերահսկի այդ ընկերության գործունեությունը։ Մենք փորձել ենք ամենայն դեպս այնպես անել, որ հնարավորինս քիչ պետական միջամտություն լինի, այսինքն կառավարություն կամ ազգային ժողով դերակատարությունը այդ խորհրդում
գրեթե զրոյականը, ամենայն դեպս նախնական տարբերակով։ Ըստ նախագծի նախնական տարբերակի ինդուստրիալ կոմիտեի կազմում լինելու են հանրային և մասնավոր մուլտիպլեքսով սփռում ունեցող հեռուստաընկերությունները, գովազդատունները, գովազդային գործակալությունները, ինչպես նաև կարգավորող պետական մարմինը։ Կարգավորող պետական մարմնի հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի նախագահի խոսքով օրենսդրական նախաձեռնությունը մի մեծ գործընթացի սկիզբ է, որը թույլ կտա ավելի արդար բաշխել գովազդային բյուջեները։ Ինդուստրիալ կոմիտեն բնականա ստեղծումա ոչ միայն այդ գովազդային արդար քաղաքականություն մշակելու եւ իրականացնելու համար, ես կարծում եմ այն շատ կարեւոր հարթակ դիլնի ինստիտուցիոնալ, որը այդ հանրույթի շահերը միացյալ ջանքերով կպահպանի։ Բոլոր հեռուստաընկերությունները համաձայն են, որ վարկանիշային չափումները վերահսկվեն հենց հեռուստաընկերությունների կողմից, հայտարարում է հանրային հեռուստաընկերության գործադիր տնօրեն Հովհանես Մովսիսյանը, պարզաբանելով, որովհետև հիմա դաշտում մի իրավիճակ է, երբ ցանկացած մեկը կարող է առանց լիցենզավորման կամայականորեն ստեղծել մի ընկերություն և չափումներ իրականացնել։ Եվ փաստորեն ստացվում է, որ մասնավոր ընկերությունը կարող է չափումներ իրականացնել և որոշվի այդ չափումների հիման վրա որոշվի մի ամբողջ գովազդային դաշտի գումարի բաշխվածության հարց, որը մեզ համար խնդիր է և այս անարդարության զգացումն է պատճառը, որ աուդիտը իրականացվեց, արդյունքներ եղան և որից հետո արդեն ես շատ ուրախ եմ, որ մենք բոլոր գործընկերներով եկանք ընդհանուր հայտարարի ու սկսեցինք քննարկումներ օրենքի նախագծի շուրջ, թե ինչպես պետք է իրականացվեն չափումները։ Ինչպես են ներկայիս իրավիճակը փոխակերպվելու ցանկալի իրավիճակին, այս հարցի հստակության համար նաև անցումային դրույթներ են սահմանվելու, հայտարարվելու է մրցույթ, հստակեցվելու են պահանջները, գրվելու է ինդուստրիալ կոմիտեի կանոնադրությունը և ինչ որ պահից հնարավոր է անգամ կասեցնել ներկայումս չափումներ իրականացնող ընկերության տրամադրած տվյալների հիմքընդունելը։ Այսինքն մենք պետք է ֆիքսենք ինչ որ մի դատա, նախկինում ֆիքսված էր հունվարի 1-ը, հիմա պարզ է օրենքը չկա, հունվարի 1-ը չի կարող ֆիքսվել, որից հետո, որ չափում չի արվելու կամ այն չափումը, որը արվելու է, չի կարող համարվել որոշիչ մինչ այն պահը, երբ ինդուստրիալ կոմիտեն կհայտարարի մրցույթ և կընտրի նոր չափիչ։ Մինչ այդ կարող են րոպեով վաճառքներ կամ կոնվերտերային ձևով, դա արդեն մենք կհասկանանք, ինչպես անենք դա, բայց ամեն դեպքում ինդուստրիալ կոմիտեն պետք է, այսինքն այս խումբը պետք է սահմանի գովազդատուներ, գովազդային գործակալներ, հեռուստաընկերություններ և հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողով։ Այս համախումբը պետք է ձևավորի, թե ինչպես է գովազդի վաճառքը իրականացվում, այս խումբը պետք է հայտարարի մրցույթ, նոր չափի չընտրի և վերահսկի։ Կարևոր չէ, թե կոնկրետ որ ընկերությունը կհաղթի մրցույթում, կարևոր այդ ընկերության չափումների համար վերահսկողության համակարգի ներդրումն է, կարծում է Հովհանես Մովսիսյանը, չբացառելով անգամ, որ գործող ընկերությունը նույնպես հնարավոր է հայտ ներկայացնի մրցույթին մասնակցելու համար։ Այնինչ անթերուստանկերության հիմնադիր նախագահի խոսքով, այդ գործող ընկերությունը տարվա ընթացքում որևէ քայլ չի արել եղած սխալներն ու խնդիրները վերացնելու համար։ Առավելևս հիմա նոր տենդեր հայտարարելու դեպքում իմ անձնական կարծիքն է, տվյալ ընկերությունը չի կարող նույնիսկ տենդերին մասնակցել այնքան ժամանակ, քանի դեռ ինքը չի վերացրել իր մոտ եղած խնդիրները։ Եղած խնդիրները իրենք էլ օգոստոս-սեպտեմբեր ամիսներին հաստատեցին, որ որևէ քայլ չեն արել առօրս։ Առավելևս հիմա նման պայմաններում տվյալ ընկերության մասնակցությունը, ես կարծում եմ, մենք ավելի լավ է շարունակենք առանց չափողի, քան թե սխալ չափումների արդյունքները հիման վրա սկսենք գովազդի բաշխման հետ կապված խնդիրներ ունենալ։ Եթե մենք հիմք ենք ընդունում աուդիտի եզրակայությունը, ասում ենք, որ այո, այդ չափումները հիմք չեն կարող համարվել գովազդի գնի ձևավորման համար, և դրանից հետո այդ չափումների հիման վրա գովազդի վաճառք ենք իրականացնում, մենք խնդիր ենք ունենում քաղաքացիական օրենսգրքի 313-րդ հոդվածի հետ, այնտեղ խաբեությամբ կնքված գործարք։ Օրենքի այս նախագիծը նախնական պայմանավորվածության մյուս շաբաթ կքննարկվի արդեն կառավարության նախանիստում։ Հովհանես Մովսիսյան այս քննարկման վերջում ևս մեկ անգամ կարևորեց օրենքի հնարավորինս շուտ ընդունման անհրաժեշտությունը, ինչն էլ սկիզբ կդնի հեռուստատեսային դաշտում կարևորագույն փոփոխությունների։ Վահագն Հակոբյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Այսքանը կհանդիպենք ժամը 18:00-ին։